Վաղարշապատի բաժնի ՊՊՑ դասակի հրամանատարը զեկուցագիր է ներկայացրել, որ Էջմիածնի քաղաքապետարանի դիմացի այգում դիմակ չկրելու հարցի շուրջ քաղաքացին ոստիկանների հետ խոսել է վիրավորական և արհամարական տոնով, դրսևորել ագրեսիվ վարքագիծ, հրաժարվել ներկայացնել անձը հաստատող փաստաթուղթ, որից հետո ձեռքով հարվածել է իրեն։ Քաղաքացին ձերբակալվել է ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով, հարուցվել է քրեական գործ։ Սեպտեմբերի 2-ից կենսաթոշակի կանխիկ վճարումն իրականացվելու է շահառուների հաշվառման հասցեներում, հաշվի առնելով կենսաթոշակային տարիքի անձանց կորոնավիրուսի տարածման ռիսկային խմբում գտնվելու հանգամանքը։ Երբ կենսաթոշակի կանխիկ վճարումը հնարավոր չի լինի իրականացնել շահառուի հաշվառման հասցեում չբնակվելու պատճառով, վճարումը կկազմակերպվի կենսաթոշակառուի հաշվառման հասցեն սպասարկող փոստային բաժամունքում, սեպտեմբերի 10-ից սկսած պահպանելով համաճարակի կանոնները։ Առաջիկա օրերին Մոսկվայից Հայաստանեն սպասվում մի քանի թռիչքներ, և այսպես Մոսկվայից Երևան թռիչք կա սեպտեմբերի 6-ին, 7-ին, 9-ին և 10-ին, դեպի Գյումրի էլ ամսի 8-ին և 11-ին կլինի։ Չվերթների տոմսերը կարելի է ձեռք բերել Դոմոդեդովո օդանավակայանի 85-րդ տոմսարկղից։ Ժամկետանց կամ օգտագործման համար ոչ պիտանի փաստաթղթերի պարագայում խնդրում ենք ՍՄ ժամկետում դիմել Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպանության հյուպատոսական բաժին։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը այսօր շրջել է Արաբկիր վարչական շրջանում։ Զբոսայգիներում նորմերի խախտումներ չեն արձանագրվել։ Մասնագետները վստահեցնում են, վերջին շրջանում քաղաքացիները դարձել են ավելի կանոնապահ և պատասխանատու։ Նախկինում հաճախ հանդիպող դիմակը սխալ կրող անձանց տիպը զգալի կրճատվել է, դիմակ չկրելու դեպքեր էլ չեն արձանագրվել։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմինն էլ Արաբկիր, կենտրոն և Շենգավիթ վարչական շրջաններում է եղել։ Տեսուչները հայտնաբերել են գերբեռնված տրանսպորտային միջոցներ։ Ալադավթյան, ժամը լրատվական։